2010-15 թվականներին այն ամեն ինչը որ ես օրինակ էլի իմ քաղաքի մասին մտածել եմ, որ այս կարելի է անել, Հիմա որ հետ հայացք եմ գցում, հասկանում եմ, որ իմ պատկերացումները շատ թերի են եղել, էլի։ Մի Արմենիա ղեկավար եք, հիմա դուք հմուտ ղեկավար եք, ասացիք այդ տարիներին հմուտ չեք։ Ես կարծում եմ, որ է։ Կթողեք ջանս մի քիչ էլ մենք հարց տանք, հա։ Մի հարց, խնդրում եմ ասեք, դուք անդադ ակնարկում եք, որ այս ընտրություններին դուք ընդ որում միակ տեխնացուն եք, որ ասում եք, եթե ինձ չեք հավանում, ձեր դուրը չեմ գալիս, մեկ ուրիշ ընդդիմադիրի, բայց երբեք ՔՊ-ի։ Դուք համարում եք, որ այս ընտրությունները հատկապես ՔՊ-ին հեռացնելու, իշխանական տարբեր օղակներից հեռացնելու միջոց են, թե սրանք քաղաքային ընտրություններ են, քաղաքային կյանքը բարեկարգելով, նստարաններ փոխելով էին մարդկանց փորձում դուր գալ, բայց ձեր Վարդան Ղուկասյանի հայտարարությունները դրանք շատ ավելի գլոբալ են, քաղաքական են եւ մի քիչ ավելի ուրիշ կոնտեքստներ ունեն։ Տեսեք, այս ընտրություններում հաղթանակի մասին երազում է անկեղծ, ու այս հաղթանակը ամենաշատը պետք է իշխող ուժին, որովհետև մենք շատ լավ հասկանում ենք, որ մեր երկիրը հեշտական օրհասական փուլում է գտնվում եւ շատ կարեւոր որոշումներ կայացնելու ժամանակահատվածում։ Կառավարության ղեկավարը, իշխող ուժի ղեկավարը մեր բոլորի անունից պատրաստվում է գնալ ու արդեն հայտարարել է, որ ինքը պատրաստ է ինչ-որ փաստաթղթերի տակ իր ստորագրությունը դնել։ Ոչ մեկ ես վստահ եմ, որ նույնիսկ Սարիկ Մինասյանը ծանոթ չի, որը շատ ավելի արագ դարձավ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ջատագով, քան 7 տարի առաջ այդ մարդու հետ քայլողները։ Հիմա այդ մարդկանց այստեղ հաղթանակը պետք է, որպեսզի իրենք թոս փչեն, թե սեփական երկրի ժողովրդի, թե միջազգային հանրության աչքերում, որ իրենք լեգիտիմություն ունեն։ Իրենք լեգիտիմություն ունեն մեր բոլորի փոխարեն ինչ-որ որոշումներ կայացնելու համար։ Ըստ այդմ իմ խոսույթի մեջ անընդհատ եղել է թե քաղաքային, թե քաղաքական հռետորաբանություն։ Ես նույնը նկատել եմ այո նաև պարոն Ղուկասյանի հռետորաբանության մեջ։ Իմ գիծը ու իմ պատկերացումները այդ ամեն ինչի մասին հետևյալն են։ Այո, մենք ամեն ինչ պիտի անենք ու արել ենք վստահ եմ այս ընթացքում, որպեսզի Գյումրին չունենա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ներկայացնող քաղաքապետ։ Այո, ես կոչ եմ արել միշտ ու հիմա էլ եմ կոչ անում տնից դուրս գալ, գնալ ընտրությունների շատ լավ օր է, արևոտ օր է, աչքերսը չեմ կարողանում նորմալ բացել։ Եկեք ընտրության մասնակցեք, ձեր քվեն տվեք, որովհետև ձեր փոխարեն ոչ մեկ իրավունք չունի որոշում կայացնելու թե Գյումրիի ապագայի վերաբերյալ, թե Հայաստանի Հանրապետության։ Հայաստանի ապագան Գյումրիից է սկսվել փոխվել եւ մեզ մցրել է 7 տարի ծանր ճգնաժամային վիճակում, կորցրել ենք Արցախը, թշնամին 3 տարի, 4 տարի արդեն երկրի ներսում է։ Հիմա Գյումրիից հնարավոր է այդ սրբագրումը, մաքրումը, թե ոչ, այս ընտրությամբ։ Ես այդքան ռադիկալ ձևակերպումներ չէի անի Գյումրիի վերաբերյալ, որովհետև եկեք հստակ ֆիքսենք, որ Գյումրիից այդ մարդը մենակով է քայլել։ Այսինքն իր թիկունքում կանգնած չի եղել ոչ մեկ։ Ես կարծում եմ, որ ապագա Գյումրիի ընդդիմադիր համայնքապետը, որը որ կընտրվի, հիմա կապ չունի ինչ կարգավիճակով, կոալիցիոն կլինի դա, միանձնյա կլինի դա, թե ուղղակի օրինակ մյուս ընդդիմադիր տեխնացուները կորոշեն կոալիցիա չկազմել, բայց ընտրել տվյալ մարդուն քաղաքապետ, որպեսզի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չունենա, այդ տվյալ քաղաքապետի թիկունքում արդեն կանգնած կլինեն հազարավորները։ Ըստ այդմ հազարավորների ձայնը վստահաբար շատ ավելի բարձր է լսվելու, քան այն մի հոգու ձայնը, որը Գյումրու հրապարակում կանգնած 7 վերքի դիմաց, մի հրապարակում, որտեղ դեմ դիմաց 2 եկեղեցի են կանգնած եղել, մարդը ստով կեղծիկով եկավ մեզ բոլորիս կործանեց։